Բարի երեկո, բարի գալուստ Թայլոր, ես Աննա Թորոսյանն եմ, ծանոթացեք մեր հիմնական թեմաներին։ Տրիլիոնանոց ծախսերով մեր առաջին բյուջեն 2011-ի գլխավոր ֆինանսական փաստաթղթի շեշտադրումները, կառավարության հետ ճգնաժամային բյուջեն ներկայացնում է երկրի գլխավոր ֆինանսիստը։ Արդյունաբերության ոլորտում գրանցած աճով Հայաստանը ԱՊՀ առաջատարներից է։ Ֆինլանդիայից Հայաստան է շտապում Water Master-ը, հատուկ տեխնիկա, որ արմատախիլ կանի Սևանալճում փտտող ծառերը։ Սկսվել է ռուսական թանկարժեք սերմացուի բաշխումը, ում չի հասնի էլիտա սերմացուից և ոչ մի հատիկ։ Ով է Երևանը։ Հենց այս կարգախոսով, արգիշտի արքայի զորախմբով ու համաշխարհային աստղերի երգով մեր մայրաքաղաքը մի քանի օրից կտոնի իր 2792 ամյակը։ Տարածաշրջանային հերթական այցի շրջանակում Երևանում են ՀՀԿ Մինսկի խմբի եռանախագահողները։ Իգոր Պոպովը, Ռոբերտ Բրատկեն և Բերնար Ֆասիեն Երևան են ժամանել Բաքվից, այսօր նրանց ընդունել է նախագահ Սարգսյանը։ Հանդիպման օրակարգում Արցախյան հակամարտության խաղաղ կարգավորման բանակցային գործընթացն է։ Տրիլիոնանոց ծախսերով մեր առաջին բյուջեն ֆինանսների նախարարն այսօր ներկայացրել է եկող տարվա գլխավոր ֆինանսական փաստաթուղթը։ Հետ ճգնաժամային բյուջեն աչքի է ընկնում սոցիալական ուղղվածությամբ, մեր պետական միջոցների 25%-ը կուղղվի անվտանգության ու քաղաքացիների սոցապահովության ոլորտին։ Կավելանան պաշտպանության ոլորտի օժանդակությունները, օժանդակությունը Արցախին, իսկ գիտությանը տրվող միջոցները կաճեն 12%-ով։ Եկող տարվա լավատեսական կանխատեսումների հիմք է այս տարվա տնտեսական զարգացումը, 2010-ը կփակենք նախատեսվածից լավ։ Եվ ուրեմն որտեղ, որ ոլորտներում և ինչ չափով են ծախսվելու բյուջետային գումարները, հիմնական շեշտադրումները մեր թղթակցի ռեպորտաժում։ Վերադարձ կայուն տնտեսական զարգացման հուն 2011 թվականի բյուջեն մշակվել է հիմքում ունենալով այս տարվա տնտեսական զարգացումները։ Մինչև տարեվերջ սպասվում է նախատեսվածից բարձր մոտ 4% տնտեսական աճ։ Հարկային եկամուտները կհատեն 570 միլիարդի սահմանը։ Մակրոտնտեսական մարտահրավերը բարձր գնաճն է, որը մինչև տարվա վերջ զսպվելու են կառավարության և կենտրոնական բանկի մշակած միջոցառումների շնորհիվ։ Հաջորդ տարվա բյուջեով նախատեսվում է 4.6% տնտեսական աճ։ 2011 թվականին մենք ոչ միայն կհատենք 2008 թվականի մակարդակը, այլև կանցնենք առաջ, այսինքն նշանակում է 2011 թվականին մենք կանցնենք նախաճգնաժամային ամենաբարձր տնտեսական ցուցանիշի մակարդակը և փաստորեն ըստ էությամբ կվերականգնենք նոմինալ ծավալով տնտեսության ծավալները, արժեքային արտահայտությամբ։ Եվ համախառն ներքին արդյունքը հաջորդ տարվա համար մենք նախատեսել ենք մոտ 3.7 տրիլիոն դրամի ծավալով։ 2011-ի բյուջեում ծախսերը կկազմեն 1 տրիլիոն դրամից մի փոքր պակաս, 998 միլիարդ 600 միլիոն դրամ, նախորդից 63 միլիարդով ավելի։ Սա ըստ ֆինանսների նախարարի արտացոլում է տնտեսության դանդաղ, բայց կայուն զարգացումը։ Եկամուտները կկազմեն 850 միլիարդ դրամ, միայն հարկային եկամուտները 650 միլիարդ։ Եկամուտների էական ավելացումները նաև վաճառարության բարելավման արդյունք են։ Այս տարի հարկեր հնահարաբերակցությունը կկազմի 17%, հաջորդ տարի այս ցուցանիշները կավելանան, հասնելով և նույնիսկ անցնելով նախաճգնաժամային 2008-ի տվյալներից։ Բյուջեի դեֆիցիտը նախատեսված է 148.6 միլիարդ դրամ։ Դեֆիցիտի մակարդակի կրճատումը լինելու է բյուջետային քաղաքականության հիմնական նպատակը։ Այս տարի մենք նախատեսել էինք արդեն 6%-ի դեֆիցիտի մակարդակ և տարվա արդյունքներում մենք այդ թիվը կգերակատարենք, կարծում ենք մենք կունենանք 5%-ից ավելի ցածր մակարդակ դեֆիցիտի։ Իսկ հաջորդ տարվա համար պետական բյուջեում մենք նախատեսել ենք ընդամենը 3.9% դիֆիցիտի մակարդակ։ Սա էական կրճատում է պետական բյուջեի դիֆիցիտի մակարդակը։ Հաջորդ տարվա բյուջեի դեֆիցիտը 2 անգամ պակաս է լինելու նախորդից, որպեսի տպավորիչ լինի, նախարարը պարզաբանեց. 1% դեֆիցիտը մոտ 40 միլիարդ դրամի կրճատում է։ 2 տարվա ընթացքում բյուջեի պակասորդը կհասցվի ընդունելի 3%-ից ցածր մակարդակի։ Դեֆիցիտի ֆինանսավորման ներքին և արտաքին աղբյուրները հստակ են, ներքին հնարավորություններն ավելի շատ են օգտագործվելու։ Հաջորդ բյուջեն պահպանելու է իր սոցիալական ուղղվածությունը, երկրի անվտանգության, սոցիալական պաշտպանության ուղղված հատկացումները կկազմեն բյուջեյով նախատեսված ծախսային մասի 25%-ը։ Մեծ են լինելու պաշտպանության ոլորտի հատկացումները, ավելանալու է Արցախին աջակցությունը, ավանդների փոխհատուցման համար կտրամադրվի 1.6 միլիարդ դրամից ավելի գումար, 27 միլիարդ ուղղվելու է աղետի գոտի։ Մոտ 12%-ի մակարդակով գումարային արտահայտությամբ դա 1 միլիարդ դրամից ավել է,
գիտության հատկացումները նույնպես մենք կարևորում ենք եւ գիտության զարգացումը եւ այդ ծավալները էականորեն կավելանան։ Նախատեսել ենք հաջորդ տարվա համար մոտ 15%-ով մշակույթի ոլորտի աշխատողների աշխատավարձի բարձրացում։ Էականորեն ավելանալու են մեր ծախսերը առողջապահության ոլորտում մոտ 9 միլիարդ դրամի չափով։ Կրթության ոլորտում կապիտալ ծախսերը կավելանան 3.2 միլիարդ դրամով։ Պետությունն աստիճանաբար դուրս է գալիս տնտեսությունում ակտիվ մասնակցությունից, զիջելով այն իրական հատվածին։ Մասնավորը միջամտության կարիք ուներ ճգնաժամային տարում։ Հիմա ընդլայնողականից կառավարությունն անցնում է զսպողական քաղաքականության։ Այս կեցվածքը հնարավորություն է տալու կրճատել բյուջեի դեֆիցիտն ու զսպել գնաճը։ Արմինե Պետրոսյան, Ռոմիկ Խաչատրյան, Հայլուր։ Տնտեսական մեկ այլ որ արդեն իրականություն է, ալումինե փայլատի թեղի ստացման Արմենալ գործարանում արտադրել են 100,000 տոննա ֆոլգան։ Հոբելյանական 9 տոննա կշիռ ունեցող փաթեթը վերամբարձ կռունկը բարձրացրել է հասցնելով գլանման արտադրամասի առաստաղին։ Ցուցադրական նմուշը ձեռնարկությունում նվիրել են կանազից Արմենալի ձևավորման և ռուսալ խմբի մեջ ընդգրկվելու 10-րդ տարեդարձին, ճիշտ այնպես, ինչպես խորհրդային տարիներին էին բանվորները հպարտանում արտադրական նվաճումներով։ Իդեպ ալյումինե փայլատի թեղի միջազգային շուկան համաշխարհային ճգնաժամից գրեթե չի տուժել, այնպես որ Հայաստանի այս գործարանը տարեկան իր 25,000 տոննա արտադրանքն ամբողջությամբ արտահանում է, 80%-ը վաճառելով ամերիկյան, մնացածը եվրոպական շուկաներում։ Արդյունաբերության ոլորտում գրանցած աճով առաջին 8 ամիսների տվյալով Հայաստանը ԱՊՀ առաջատարներից է։ Տվյալները հրապարակել է ԱՊՀ վիճակագրական կոմիտեն, համեմատելով դրանք նախորդ տարվա նույն ժամանակահատվածի հետ։ 11.5%-անոց աճ և մենք երկրորդն ենք։ Ռուսաստանը արդյունաբերության 9.2%-ական աճով 5-րդն է, իսկ Հարևան-Ադրբեջանը վերջին տեղում է 3.8%-ով։ Ըստ ԱՊՀ վիճակագրական կոմիտեի վերլուծության արդյունաբերական արտադրանքի գների և ոլորտի աճը պայմանավորված է համաշխարհային շուկայում նավթի և մետաղների գների աճով, նաև ճգնաժամի պատճառով ոլորտում գրանցված ցածր ցուցանիշներով։ Մեկնարկել է կառավարության սերմնաբուծության ծրագիրը, Ռուսաստանի և Հայաստանի նախագահների պայմանավորվածության համաձայն Հայաստան ներկրված 1010 տոննա ցորենի սերմնացույից, ավելի քան 724 տոննան արդեն բաշխված է նախապես ընտրված խոշոր ֆերմերային տնտեսություններին։ Մեր երկրում աշնանացան ցորենի տարեկան պահանջարկը կազմում է 30,000 տոննա։ Վարչապետ Սարգսյանը կոչ է արել մարզպետներին ուշադիր հետևել ցանքսի ընթացքին, քանի որ բաշխված ցորենի բերքահավաքի արդյունքներից է կախված երկրում հացահատիկի արտադրության ռազմավարության ապագան։ Էլիտա սերմնացուն, հիմնական սերմացուն հիմնականում ստանում են այն ֆերմերային տնտեսությունները, որոնք ապահոված են ցանկաշրջանառության պայմաններով, ոռոգման ջրով։ Նախապատվությունը տրվում է առավել մեծ տարածքով որակյալ հողակտորներին։ Մարդիկ դիտարկում են, որ սա օգնություն է, գալիս են փոքր ֆերմերները, բայց ոնց է բոլորին հասել, մեզ չի հասել։ Կարծես թե մենք բարեգործությամբ ենք զբաղվում։ Սա բարեգործական ծրագիր չի, սուբսիդավորման ծրագիր չի, օժանդակության ծրագիր չի, սա սերմաբուծության վերականգնման ծրագիր է։ Մարզպետներն է պետք է իրենց ուշադրության կենտրոնում պահեն խնդիրը այդ տեսակետից։ Արդյոք իդեմս այն ընկերությունների, այն ֆերմերների, ում հետ մենք պայմանագիր ենք կնքում, մենք ի վիճակ ենք երկարաժամկետ հարաբերություններ ձևավորել, որ ամեն տարի նրանք սերմաբուծության ծրագրի ներքո աշխատեն։ Ջրի վարպետ Գեղամա Գեղեցկուհու համար Ֆինլանդիայից Հայաստան է շտապում Watermaster-ը, հատուկ տեխնիկա, որ արմատախիլ է անելու Սևանա լճում փտող ծառերը, ընդհանուր առմամբ կմաքրի 593 հեկտար ջրածածկ անտառ։ Սևանի հիմնախնդիրների լուծմանը պետությունն ուղում է աննախադեպ ջանքեր, ֆինանսական արտահայտմամբ 44 միլիարդ դրամ։ Նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ այս տարի Սևանի մակարդակը բարձրացել է 46 սանտիմետրով, թեև այս տարվա շոգին գոլորշիացման արդյունքում Սևանն ավելի շատ է ջուր կորցրել։ Նախագահային առընթեր Սևանալճի հիմնախնդիրներով զբաղվող հանձնաժողովի նախագահ Վլադիմիր Մովսիսյանը տեղեկացրեց, որ առաջիկայում Սևանի պահպանման խնդիրների համալիր լուծման համար կառավարությունը տրամադրելու է 44 միլիարդ դրամ, միջոցներն ուղղվելու են Արփասևան թունելի մոտ 2.5 կիլոմետրանոց հատվածի հիմնանորոգմանը, ջրանցքների, դրենաժների նորոգմանը։ Հատուկ ուշադրության են արժանանալու էկոլոգիական խնդիրները, մասնավորապես հիմնանորոգվելու են առափնյա քաղաքների կոյուղակցերն ու խմելու ջրի խողովակաշարերը։ Բանակցություններ են վարվում վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի հետ, որպեսզի մենք կարողանանք առափնյա 43 համայնքների հերթականությամբ այդ խնդիրները լուծել ջրամատակարարման,
գոյուղացման, մաքրման։ Եթե մենք այդ խնդիրները չենք լուծում, մենք խիստ պարտություններ ունենանք։ Սևանի մակարդակի բարձրացման արդյունքում ջրի տակ մնացած շինությունները հնարավորության դեպքում ապամոնտաժվում են։ Դրանք հիմնականում կապիտալ հիմքերով չեն, նշում է Վլադիմիր Մովսիսյանը։ Ջրի տակ հայտնվելու վտանգի առաջ հայտնված շինությունների տերերը ժամանակին հավելյալ նախազգուշացվելու են։ Աշխատանքներ են տարվում նաև ջրի մեջ հայտնված անտառների հատման ուղղությամբ։ Ձեռք է բերվել հատուկ մեխանիզմ, որն աշխատում է ջրի վրա։ Այն Հայաստանում կլինի հոկտեմբերի վերջին։ Կենդանական աշխարհի պահպանման առումով, ըստ Վլադիմիր Մովսիսյանի, Սևանում ձկան պահպանման համար պետք է կտրուկ քայլեր ձեռնարկվեն։ Հանձնաժողովի առաջարկները կառավարությունում քննարկման փուլում են։ Մենք առաջարկում ենք Սևանի և Սիկի արտնագործական որսը արգելել 3 տարով, մինչև մայրական կազմը ձևավորվի և սկսվի բնական վերարտադրությունը, դրան զուգահեռ արհեստական կերպով աճեցնել ձկնիկներ և տեղափոխել լիճ։ Ինչ վերաբերում է ջրի տակ հայտնվելու վտանգի առաջ հայտնված ճանապարհներին, ապա մոտ 17 կիլոմետր հատվածի վերակառուցումն իրականացվելու է 2011-ից մինչև 2029 թվականը։ Հայկ Հովանեսյան, Էդգար Դավթյան, Հայլուր։ Խորհրդարանում այսօր օրենսդիր գործադիր հարց ու պատասխանն էր, հանրապետական Գագիկ Մելիքյանը հարց է ուղղել արտգործնախարարին։ Փորձելով խույս տալ միջազգային իրավունքի նորմերի, նաև ռազմագերիների մասին միջազգային կոնվենցիայի իր խախտումների պատասխանատվությունից, Ադրբեջանն իր տարածքում մոլորված և սպանված հովին փորձեց ներկայացնել որպես դիվերսանտ, որն է արտգործնախարարության արձագանքը այս ոչրագործությանը։ Էդվարդ Նալբանդյանը նախ ցավակցություն է հայտնել Մանվել Սարիբեկյանի հարազատներին և նշել, որ երիտասարդ հովին առևանգել բռնությամբ ստիպել տեսախցիկի առջև ակնհայտ անհեթեթություններ ասել և հետո սպանել, այս ամենը զարհուրել է ոչ միայն էության, այլև ցինիզմի մակարդակով։ Այս ոճը բնորոշ է հայտնի ահաբեկիչներին, որոնք սկզբում պատանդին տեսախցիկի առջև նվաստեցնում են և հետո սպանում։ Քնած մարդկանց կացնահարողներին, գերիներին, սպանողներին, մշակութային ժառանգության շարունակական ոչնչացնողներին հրահրողները և հերոսացնողները փորձում են միջազգային տարբեր ատյաններում ՄԱԿ-ի ամբիոններից հումանիտար իրավունքի մասին խոսել։ Իհարկե ակնհայտ է, որ այս միջնադարյան ոճով 21-րդ դարում որևէ հարց չես լուծի։ Եվ հայտնի է նաև, որ բռնությունը դա նշան է թուլության։ Գործադիրին հարցուներ նաև Հոյիդան, պատգամավոր Նրանյանը համոզված է ճանապարհային երթևեկության կանոնների խախտումները հաճախ պայմանավորված են հենց ավտոմեքենաների թերի տեղ զննմամբ։ 2 ամիս առաջ գործադիրն ազատականացրել էր տեղ զննման կայանների կարգը։ Կառավարության որոշմամբ այժմ տեղ զննում կարող է իրականացնել ցանկացած կազմակերպություն առանց սահմանափակման։ Նրանյանը կառավարությանն առաջարկել է հանել տեղ զննության համակարգը, փոխարենը խստացնելով ավտոմեքենաների տեխնիկական շահագործման կանոնները։ Տրանսպորտի և ԿԱՊ-ի նախարարի խոսքով դաշնակցության առաջարկը կքննարկվի, մինչև այդ կխստացվի վարչարարությունը։ Տեղ զննության ներկայացրած պահանջները տեխնիկական բավական լավն են, ընդամենը վարչարարության խստացման, վարչարարության կազմակերպման առումով պետք է ձգտենք որակի բարելավմանը։ Դրական քայլ ենք համարում, որ իրականացվել ամբողջ պրոցեսի իրական ռեժիմով փաստորեն պրոցեսի վրա հսկողություն իրականացնելը։ Բոլոր տեղ զննման կայանները կապված են իրար հետ և կենտրոնական սերվերը տեղադրված են նախարարությունում։ Քաղաքական որոշուժեր սկսել են պատրաստվել խորհրդարանական ընտրություններին, անգամ հայտնի է հաջորդ նախագահական ընտրությունների առաջին թեկնածուն, դա ժողովրդական կուսակցության նախագահ Տիգրան Կարապետյանն է։ Ժողկուսի առաջնորդն այսօր լրագրողներին վստահեցրել է իր թիմը 3-րդ ուժն է իշխանություն ընդդիմություն խաչմերուկում։